պարեկի գողության, պարեկի կողմից թմրանյութերի հետ կապված դեպքի, իրականում շատ ցավալի դեպքեր են, այսինքն շատ տխուր է, որ մենք ինչքան էլ ֆիլտրեր դրած լինեինք, ամեն դեպքում հանցագործներին հակված մարդիկ անցել են, բայց սա պետք է ասեմ, որ ինչ-որ առումով նաև գլոբալ խնդիր է, որովհետև հաճախ են լինում ոստիկանության ծառայողներ, որոնք տարբեր հանցագործություններ են գործում. Այդպիսի դեպքերը մեզանում ցավոք շատ են, բայց մենք պետք է ավելի շատ, որպես երկիր, հա, ավելի շատ միջոցներ ձեռնարկենք, որպիսի պարեկները այդպիսին չլինեն, որտեղ ի տարբերություն ոստիկանության մնացած մասի պարեկները դա այսպես կոչված բարեփոխված մասն են։ Եվ այո, պարեկայինում այդպիսի դեպքերը տոկոսային հարաբերակցությամբ ավելի քիչ են, քան այլ ստորաբաժաններում, բայց միևնույնն է, ցուցանիշը ոչ մեկի գոհացնող չի եւ ոչ մեկ չի կարող բավարարված լինել այս ցուցանիշով։ Քանի որ նաև ձեզ են քննադատում, դուք եղել եք այդ ֆիլտրողներից մեկն եք, այսպես ասած, ասում են, ինչի լավ չեն ընտրել։ Այո, ես ասում եմ, թե գողություն կատարած, թե մյուս պարեկի ընդունվելու փաստաթղթերի տակ, որ նայեք իմ ստորագրությունն էլ կա եւ այդ առումով, այո, նաեւ իհարկե ես եմ մեղավոր։ Մենք համարը 2000 պարեկ ենք ընդունել եւ չեն կարողացել իդեալական։ Պարզ է, իդեալական ոչ մեկ չէր կարողանալու ընտրել, բայց այո, մենք պետք է ավելի լավ, ավելի զգուշ եւ ավելի ուշադիր լինեինք։ Այս առումով ես անձամբ իմ մեղքը ընդունում եմ։ Քան որ ձեր գրառումներում հաճախ անդրադառնում եք Վահե Ղազարյանի հատուկ մոտեցմանը, հա, պարեկների, այդ մոտեցումը ինչից է գալիս։ Տեսեք, պարեկային հետ կապված լուրջ խնդիր կա այն առումով, որ ոստիկանական համակարգը պարեկային ծառայությանը չի սիրում։ Հիմնականում չի սիրում այն պատճառով, որ պարեկային ծառայությունը, որ ներդրվեց, ինքը ներդրվեց ոստիկանական ավանդույթներին ինչ որ առումով ի հեճուկս, եւ ինքը բանցագործությունների բացահայտման շատ բարձր ցուցանիշներ միանգամից ապահովեց։ Երևանում արտաքին ծառայության կողմից հանցագործությունների բացահայտումը ավելացավ 2.5 անգամ։ Շիրակի լորվա մարզերում 14 անգամ։ Դեռ մյուս 4 մարզերի համար շուտ է դատողություն կազմելու համար, բայց վստահ եմ, էլի շատ բարձր թվեր են լինելու։ Այսինքն շատ էֆեկտիվ ծառայություն է իրականացում։ Եթե մենք նայենք խմացության մահացու վթարների քանակը, եթե մենք նայենք մի շարք հանցատեսակներ, ապա կտեսնենք, որ իրոք փոփոխություն կա։ Հետախուզվող հանցագործների հայտնաբերումը ավելացել է 600%-ով։ Ին 600%-ով ավելի շատ են հետախուզվող հանցագործներ հիմա հայտնաբերվում, քան միջև այդ։ Եվ այս առումով իրականում, բայց ոստիկանական համակարգը սա շատ խանդով է տանում, որովհետև իրանք ասում են, ոնց մենք այսքան տարի ես գործի մեջ, փաստորեն ինչ-որ չակերտավոր սորոսականներ կարողացան ավելի էֆեկտիվ ստեղծել և փորձում են ամեն ինչ անել, որպիսի պարեկայինը չստացվի, որպիսի պարեկայինը այդ ոստիկանական վատ ավանդույթները չքանդի եւ այլն, էլի, որովհետեւ իրանք զգում են, որ մանրից ռեֆորմը իրանց էլ է հասնում։ Դա ոստիկանական բոլոր ստորաբաժաններում զգում են եւ ցավոք սրտի պետք է ասեմ, որ Վահե Ղազարյանը ինչ որ առումով այս հոսանքի հետ գնաց, էլի, այդ ոստիկանական էլիտայի հոսանքի հետ գնաց։ Այ գոլ ասում եք, ուզում է վարկաբեկի, հա, բարեկների, կարող է հետո այնպես ստացի, որ ոստիկանները իրենց այն նախկին բարքերին համապատասխան այն բարեկի գրպանը, ասենք, իրենք էին այդ թմրանյութը գցել ու գործարքել։ Դե չէ, չեմ կարծում, որտեվ ոնց որ թե գրպան թմրանյութ գցելու դարը վաղուց անցել է Հայաստանում, բայց շատ դեպքեր, ես դες հետաքրքիր բան ասեմ։ Մի քանի ամիս առաջ դեպք եղա, որ Արաբկիրի ավակոպերլի Ազորին պարեկները բռնեցին թմրանյութ իրացնելուց, հա, բայց այդ դեպքը տենց հանրային ուշադրության չարժանացավ։ Ինչ որ առումով սա նորմալ է, որտեվ նորմալ է, որ բարեփոխված ոստիկանության նկատմամբ մեր պահանջները պիտի ավելի բարձր լինեն, քան չբարեփոխված է, լրիվ նորմալ է, բայց ամեն դեպքում սենց դեպքեր շատ են լինում, էլի։ Բարեկայինի առումով նաև շատ ուժեղ որակական փոփոխություն կա, այն, որ իրանք փորձում են նենց անել, որ բոլոր քաղաքացիները օրենքի առջև հավասար լինեն, որպես վարորդ։ Եվ դա էլ ոստիկանական համակարգում իր հերթին դիմադրության արժանանում, որովհետև ոստիկանները սովոր են, որ իրենք չեն տուգանվում։ Նրանց չեն տուգանվում, իրենք վկայական ցույց են տալիս ու քշում գնում են։ Բայց դա էլ է ինչ որ առումով փոխվել, իդեալական չի ցավոք սրտի, բայց դա էլ է ինչ որ առումով փոխվել եւ դա էլ դուր չի գալիս ոստիկաններին։ Ու ոստիկանները հաճախ նաեւ իրանց իշխանությունը իրանց շրջապատում ցույց տալու համար մարդկանց արցում էին արխային, օրինակ, խմի խմածքի, եթե քեզ կանգնացնեն, ինձ կզանգես։
Հիմա էլ չեն կարողանում դա անել։ Եվ արդեն ոստիկաններին սկսում են իրան շրջապատում էլ մի քիչ ուրիշ աչքով նայել, էլի այդ ավանդույթների կարծրատիպերի սահմաններում, որ այ ուրեմն դու էլ այդ իշխանությունը չունես, ինչ որ ունեիր նախկինում, այդ մարդիկ դա ծանր են տանում, հա։ Ինչ որ առումով այդ մարդկանց էլ եմ ես հասկանում, բայց ամեն դեպքում պետք է օգնել, նայե այդ մարդկանց օգնել, որ տրանսֆորմացիան տեղի ունենա, որ ոստիկանի հեղինակությունը ոչ թե նրանով լինի, որ ինքը կարա ինդուլգենցիա տա խմած քշելու համար, այլ նրանով, որ օրինակ ինքը հանցագործությունները ավելի էֆեկտիվ ապացայտում, որ ինքը հանցագործություն չկատարած քաղաքացին չի քաշքշում բյուրոկրատիա, բյուրոկրատիկ կամ բառացի, որ ինքը իրապես հանցավորության դեմ պայքարող է եւ ոչ թե զուտ թղթաբանություն անող, հա։ Այստեղ sense խնդիրներ կան, այդ խնդիրները շատ խնդիրներ են, պիտի լուծվեն, որպեսզի նաև հանրային ընկալումը ոստիկան նկատմամբ փոխվի։ Այս դեպքերը հաշվի առնելով, կարող են մարդիկ գալ են եզրակացության, որ մեզ այսքան գումար պետք չէր ծախսել, այս բարեկային ծառայությունը պետք չէր ստեղծել ընդհանրապես։ Գիտեք, իրականում նորից եմ ասում, բարեկային ծառայությունը մեծ մասով ստացված ռեֆորմա։ Ինքը իդեալական չի, շատ խնդիրներ կան։ Հիմա դուք մի քանի խնդիր թվարկեցիք, ես կարող եմ 50 խնդիր էլ թվարկել մաներ ու մեծ։ Բայց մեծ հաշվով, երբ որ մենք նայում ենք ցուցանիշները, իսկ ցուցանիշները այն են, որ նույնիսկ հաստիկների կրճատման ֆոնին, այսինքն պարեկային ռեֆորմի սահմաններում ոստիկանների քանակը այս երկրում պակասում է, մի քիչ, բայց պակասում է։ Բայց այդպիսի աճկա հիմնական հանցավորության դեմ պայքար, տակ հետքերով հանցագործությունների բացահայտումներ, հետախուզվող հանցագործությունների հայտնաբերումներ, լուրջ ուրեմն երթևեկության խախտումների հայտնաբերումներ ու արդեն մթնոլորտի փոփոխություն, հա, հիմա օրինակ խմած քշելը այդքան պոպուլյար չի, ինչքան 2 տարի առաջ էր, շատ ուժեղ փոխվել է, դա իր հերթին բերում է օրինակ մահացիության պակասմանը։ Երևանում ճանապարհներին մահացիության շատ ուժեղ անկում կա, եւ դա այդ ամենի արդյունքն է, այսինքն իրական մարդկանց կյանքեր են որ փրկվել։ Ինչ-որ ու շատ կարևոր է, որ մենք ցանկացած ռեֆորմ չափենք ցուցանիշներով, հստակ ցուցանիշներով եւ ոչ թե մեր զգացմունքներով, հստակ ցուցանիշներով պարեկայինը ստացված ռեֆորմա։ Եվ այս առումով ես նաեւ մարտահրավեր եմ նետում ոստիկանությանը, որ իրենց շարունակվող ռեֆորմը, օրինակ ազգային գվարդիայի ստեղծումը, քրեական ոստիկանության ստեղծումը, օբյեկտիվ ցուցանիշներ լինեն ու սկսենք այդ ցուցանիշներով գնահատել ռեֆորմը ստացումը, թե չէ։ Օրինակ, եթե հիմա Հայաստանում մարդասպանների 27%-ն դատարանի առջև կանգնում, 2-3 տարի հետո այդ ցուցանիշը ուր կհասնի։ Եթե բարձրանա, մենք ասենք, այ ապրի ներքին գործերի նախարարությունը դրական բաներ արել, եթե մնա նույնը կամ իջնի, ապա հակառակը։ Հա, շատ կարևոր է այ այտենց ցուցանիշներ ունենալ ու այդ հստակ ցուցանիշներով գնահատել։ Պարոն Հանիսյան, այդ գողության դեպքում պարզ դարձավացա հայտվեց, որ մարդը, որը գողություն էր արել, վաստակած շատ երկարամյա աշխատակից էր, բավականին լավ կենսագրական ուներ, ինչ-որ պարգևատրումներ եւ այլն։ Այո, ինքը միջև պարեկային գալը զինված ուժերում ծառայել ու զինված ուժերից էլ եկել էր բավականին լավ բնթագրերով, այսինքն նաեւ ոնց որ մեր հանձնաժողովի բանը պատկերացրեք, էլի մենք չենք կարա մտնենք մարդու գլխի մեջ, տեսնենք ինքը հանցագործության հակվածա թե չէ։ Մենք տեսնում ենք իր բնթագիրը, իր նախկին հրամանատարի բնթագիրը զինված ուժերից։ Մենք խոսում ենք այդ մարդու հետ, հոգեբաննա խոսում այդ մարդու հետ եւ գնահատում ենք։ Այո, փաստորեն այդ համակարգը, որը որ կա ֆիլտրացիա, իդեալական համակարգ չի։ Ուտ բնակարանային գողության բաներով դրվագներով մեղադրում, այսինքն մեկը չի, երկուսը չէ, մարդը պրոֆեսիոնալ այդ գործի վրա է։ Հա, պարզվեց որ այս ֆիլտրերով կարողանում է այտենց պրոֆեսիոնալ հանցագործը անցնի, բայց իրականում պրոֆեսիոնալ հանցագործը նաև շատ խելոք ձևի կարողանում է համակարգը շրջանցի։ Տեսեք, իրականում պարեկային ընդունելության հետ կապված հաճախ մեզ քննադատում են, ասում են, այ պարեկները լավ չեն շփվում քաղաքացիների հետ, իջնում են այտենց ախպերս, քուրս, այլ չոր այտենց վիճակներով, եւ այդ քննադատությունը շատ արդարացի է։ Այդ երևույթը իրոք զանգվածային է, բայց ամբողջ խնդիրը նրանում նա, որ նենց չի, որ պարեկային ծառայություն ընդունվելու համար հաճախ ասում են աշխատավարձը բարձր է, աշխատավարձը որ անարդարացի բարձր լիներ կամ շատ բարձր լիներ, մենք կարող ենք առնայինք նենց մարդկանց ընդունել, որոնք շատ ավելի կրթված են։ Հիմա մարդիկ, ովքեր որ դիմել են, նենց չի, որ դիմել են տենց կրթված մարդիկ, ովքեր բոլորի հետ դուքով են խոսում, բոլորի հետ կարողանում են հարգելի քաղաքացիով խոսել, իսկ մենք այդ մարդկանց չենք ընդունել, այս մարդկանց ենք ընդունել։ Չէ, մենք ընդունել ենք այն սպեկտրից, որը որ դիմել է։
Հիմա օրինակ Սյունիքի մարզում ներքին գործերի նախարարությունը լուրջ խնդիր ունի, որովհետև ընդհանրապես Նեդաբորը ավելի քիչ մարդ է դիմել, քան տեղերը։ Հիմա այդ մարդկանց, ով որ բավարար շեմը հավաքեց, իրանք անցնելու են եւ արդյունքում մենք օրինակ Սյունիքի մարզում միջինից դերևի ուրիշ մարզերից էլ կուղարկվեն այդտեղ բարեկներ, բայց միջինից ավելի ցածր մակարդակի որակի բարեկային ծառայություն են կունենալու։ Բայց էսա այս երկրի կադրային ռեսուրսները սա են, այս կադրային ռեսուրսների սահմաններում ոնց կարողանում ենք ամենալավ կադրերին ընտրում ենք։ Ու դրա արդյունքում է, որ չպիտի զարմանանք, երբ ասենք դառնա լրահոսի թեմա, երբ բարեկը հարվածածա լինում մեկ ուրիշ մեքենայի ու փախուստի ադիմաս լինում ինքը, այսինքն այն ինչ որ ինքը պիտի։ Դե տարբեր դեպքեր լինում են։ Դա եկեք ի վերջո արձանագրենք 1900 հոգի են, հա 2000 համարա հոգի են։ 2000 բարեկների մեջ ամեն տեսակի մարդ էլ կլինի։ Հիմա մենք փորձել ենք տարբեր տեսակի ֆիլտրերով, տարբեր տեսակի բաներով զտենք այն մարդկանց, որոնց որ IQ-ն ինչ որ level-ից բարձր է, չեն անցել, ինչ որ level-ից ցածր է, չեն անցել, այն մարդիկ, որոնք որ հանձնաժողովը գտելա, որ իրանց բարևարկությունը ցածր է, չեն անցել, այն մարդիկ, որոնք որ ֆիզկուլտուրայի ֆիզիկական պատրաստությունը ինչ որ մակարդակի ցածր է, չեն անցել, բայց միևնույն է, այս բոլոր համակարգիչները իդեալական չեն։ Եվ այո, կլինեն մարդիկ, որոնք որ խնդրահարույց են։ Կարևորը նաև ժամանակի ընթացքում, որ համակարգը ծառայողական քննությունները ճիշտ աշխատեն ու խնդրահարույց բարեկները դուրս մղվեն համակարգից, փոխարենը լավերը ընդունվեն։ Հա, հիմա օրինակ կանանց ընդունելությունն է, ես հույսով եմ, որ գոնե մի 600 կինք ընդունվի, եւ դա հնարավորություն կտա ոչ միայն համալրել ծառայությունը, այլ նաև այդ կանանցով փոխարինել խնդրահարույց բարեկներին։ Բայց սրա համար պետք է, որ ծառայողական քննությունները նորմալ հիմքի վրա լինեն։ Էլի հույսները կանանց վրա։ Հույսները միշտ կանանց վրա։ Բայց սրա համար կարևոր է, որ նաև ծառայողական քննությունները նորմալ հիմքի վրա լինեն, որտեղ մենք հաճախ ինչ ենք տեսնում։ Օրինակ դեպք է եղել Լորվա մարզում Պարեկը հանցագործի հետևից վազել է առանց գլխարկի։ Եվ իր վրա ծառայողական քննություն հարուցել դրա համար։ Երկու անգամ Վանաձորից կանչել են Երևան ներքին անվտանգության վարչություն։ Վերջում ասել են, դե լավ, քանի որ այդ հանցագործի հետևից երվազում ու քանի որ հանցագործն էլ բռնել ես, քեզ ներում ենք, խախտում կա, բայց ներում ենք։ Հաջորդ անգամ այդ բարեկը ի՞նչ կան, երբ որ հանցագործ տեսնի։ Առաջի բանը ոչ թե կմտածի հանցագործի հետևից արագ վազի, այլ կմտածի գլխարկը, դրա համար համերի կադրերի մեջ դուք կտեսնեք, որ բարեկները, որ դուրս էին գալիս, առաջի բանը ի՞նչ անում են, գլխարկն էին դնում, որտեղ իրան գիտեն, որ գլխարկ չդնեն, դա խնդիր է։ Այ շատ կարևոր է, որ ադեկվատ հիմքերի վրա լինեն այս ծառայողների թե դրական թե բացասական առումով գնահատման ցուցանիշները։ Համերի դեպքի հետ կապված մի բան էլ ու վերջացնենք էլի։ Դուք քննադատել եք, որ այն ոստիկանը, որ ընկել էր այդ համերի ագիտակ, որ համակարգից նրան հանել էին, ի՞նչն էր այդտեղ փախարակել։ Տեսեք, համերի դեպքի հետ կապված այնտեղ հրազեն չկիրառելու հիմնական մտավախությունը այն էր, որ այսինքն թիրախային չկրակել, որտեղ ակերին կրակում էին, բայց թիրախային չկրակելու հիմնական մտավախությունը այն էր, որ մեքենայի մեջ կարող էին այլ մարդիկ լինել, որտեղ դրսից պարեկները չէին տեսնում, միայն վարորդն է, թե այլ մարդիկ էլ կան։ Եվ այս առումով նաև ուսումնասիրություն կա, որը միջազգային գործընկերների հետ միասին է արվել, որի գնահատականները մեծ հաշվով այն են, որ իրենց կարողությունների սահմաններում բարեկները այդտեղ գործում էին, հա, իրենց տրեյնինգները, իրենց վերապատրաստումները հնարավորություն չէր տալի, որ իրանք իրականում էապես ավելի շատ բան անեին։ Ու մենք տեսնում ենք նույն հրապարակում ոստիկանության այլ ստորաբաժաններ, որոնք ոչինչ չէին անում, այդ ամեն ինչին ընդհանրապես կողքից նայում էին, հա։ Մենք բարեկներին այդ դեպքով քննադատում ենք, որտեղ ինչ որ փոքր բաներ կարող էին ավելանել, հա, ժամացույցակ կարող էր մի մեքենա այլ գալ փակ, ինչ նենց չի, որ անթերի են աշխատել, բայց եկեք արձանագրենք, որ նույն տեղում կար Երևանի վարչության ՊՊՑ-ի ծառայողներ, որոնք ընդհանրապես հանդիսատեսի կարգավիճակում էին, ճանապարհային ոստիկանության ծառայողները, որոնք հանդիսատեսի կարգավիճակում էին, այսինքն կարևոր է նաև այս ռակուրսում գնահատել, հա։ Այո, բայց միաժամանակ քննությունների մասին խոսել։ Ու մեծ հաշվով համերի պատմության արդյունքում մի շարք ռեկոմենդացիաներ են մշակվել, թե ինչպես պարեկների վերապատրաստումը փոխել, ինչպես պարեկների կրթության պրոցեսը փոխել, որպեսզի նման իրավիճակներում իրենք կարողանան ավելի էֆեկտիվ գործել։
Եթե այդ դեպքում քննադատում էին բարեկին, կացնի դեպքում, այդ կացնող մարդ դուրս գալու դեպքում, ճիշտ հակառակ պրոցեդուրա, սխալ էր այդտեղ վարվել բարեկը, վնասազերծելով սպասում։ Տեսեք, իրականում եթե կացնող մարդ, ես այնտեղ չեմ եղել, հա, ես չեմ կարող գնահատել, բայց եթե իրականում վտանգ կա, որ կացնող մարդը պիտի գար ու կացնահարեր բարեկին կամ այլ ոստիկանության այլ ծառայողներին, ապա բարեկին այլ բան չէր մնում, քան հրազենք իր առելը, սա ինչքան էլ որ տխուր չլինի, բայց ամեն դեպքում եկեք հասկանանք, որ կան իրավիճակներ, երբ որ ոստիկանը պետք է հրազենք իր առի, եւ դրա համար է որ ոստիկանը առհասարակ հրազեն ունի, որ երբ որ իր վրա առել, բայց կներեք սպանել, թե հրազենք իր առել ոտքին հարվածելով, ձեռքին հարվածելով, այսինքն այնքան թիրախային չեն կարողան կրակել։ Գիտեք, ես կդժվարանամ հիմա այդ մասով ասել, որովհետեւ ես դրա մասնագետը չեմ, բայց առհասարակ մասնագետները ասում են, որ ոտքին կրակելը դա շատ նուրբ էքստրեմալ իրավիճակում գործելու շատ նուրբ հմտություն է եւ շատ բարդ հմտություն է, հա, որովհետեւ էքստրեմալ իրավիճակում, երբ որ քո վրա կացնով գալիս են, դու ուղակի հրազենանում ու կրակում ես, ընդ որում փորձում ես կրակել մաքսիմալ թիրախի մեջ տեղին, հա, եւ շատ բարդ է այլ կերպ վարվել, նայե որ նայում ենք այլ երկրների փորձը, ելի շատ են դեպքեր լինում, որ տեսականորեն կարող են օրինակ ոտին կրակեին, բայց չէ, բայց թիրախային կրակում են։ Սա ես այդքան դրա մասնագետ չեմ, բայց հիմա մասնագետները օրինակ որ պատմում են, դա են ասում, որ իրատեսական չի ոստիկանից, որը չգիտեմ սպեցնազի ծառայող չի ամեն դեպքում, էլի ակնկալել, որ ինքը կարողանա համ նենց կրակել, որ համ վնասազերծի, համ բանանի։ Այդ խնդիրը ամբողջ աշխարհում կա։